Հանրապետական կուսակցության նախագահական հաստատվել է մեկնաբանություն եւ այդ ժողովի նիստի հետ կապված քննարկումները մենք ծավալ ենք առաջիկա փորձադի մարմնի նիստում եւ կնի համապատասխան հայտարարություն։ Իսկ ինչ ձեր ոգեստացած արտահայտություններին ես ուշադիր կարծացել եմ դասմակերպողի ելույթը եւ այդպիսի քննադատական եւ այդպիսի արտադրումներ չի եղել։ Բնականաբար մենք չենք կարող բոլոր ելույթներին պատասխան տալ, ընդհանուր կարծիքը հայտնենք եւ ուսումնասիրելու բաժնի նիստը։ Հաջորդ հետ կապված ընդհանուր առմամբ կա նմանատիպ երևույթ, դա ոչ միայն վերաբերում է ՀՀ պատգամավորական խմբի պատգամավորներին, ընդհանուր առմամբ կա, որ պատգամավորները իրենք են ընտրում իրենց աշխատելաոճը, իրենց ակտիվությունը, իրենց ելույթները կամ արտահայտումի քննարկությունների արդյունքում, եւ ես միշտ կողմնակից եմ եղել, որ պարլամենտը ձևավորի քաղաքական բազմ։ Դա արդեն ընտրությունների արդյունքում են ձևավորվում, եւ դրա այդին քաղաքացիները, որը վերացում է, այդին քաղաքացիները այդ դեմ դրողներ, ում ձայն են տալու պատգամավորներին, եւ նրանք գալիս են բավականին մեծ ձայներով, բավականին մեծ ձայներով մեծամասնականների աջակցությամբ, բավական մեծ ձայներով գալիս են խորհրդը։ Իհարկե կա այդտեղ մեթոդիկ խնդիրներ, որ պետք է պատգամավորները ոշտվածն են իրենց մանդատով եւ ծառայեն ժողովրդին եւ քաղաքական մարդկային եւ իշխանությունների ծառայեն։ Մենք նույնպես այդ մոտեցումն ունենք, իսկ կանոններ դա ինչ որ մոտիվի բան է, կարող են եւ դուք եւ ես եւ մնացածը շատ ծանր դիտանք, ես չեմ ուզում անունների կոնկրետ առանձին։ Հայկական